անուշ քպայական վարչակազմը, որտեղ որ կարողանում է, ինչքան որ կարողանում է, քանդում է բոլոր կայուն կայացած ինստիտուտները. Այսօր վստահաբար կարող ենք ասել, որ բուհերը քաղաքականացված են, անում են բուհերում այն, ինչ ուզում են, աշխատանքից անում են, ում որ ուզում են, անկախ տվյալ մարդը ինչ որակի մասնագետ է, եթե դու իր հայացքներին համապատասխան չես, քեզ կարող են աշխատանքից հանել. Հիմա հարց է առաջանում, բա որ ապագա կա, բա ինչի ձեզանից շատերը փոխում են իրենց քաղաքացիությունը և ոչ միայն։ Բողոքում են ամենուրեք և ամենտեղ, որովհետև այս իշխանությունների քայքայիչ գործունեությունը հասել է անխտիր բոլորին և բոլոր ոլորտներին, և ոչ մեկ այդ ամենից ձեռց չի մնացել։ Երիտասարդությունը առաջինը պիտի հաղթահարի անտարբերության մթնոլորտը, ոտքի կանգնի, պայքարի այն հայրենիքի համար, որտեղ ինքը պատրաստվում է ապրել, ու վստահեղեք, որ այդ պայքարը լինելու է ու այդ պայքարը հաջողելու ենք։ Բարձրացեց Իրավունք TV-ի լաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Հասմիկ Ափյանին, շնորհակալություն Տիկինափյան հրավերն ընդունելու համար։ Ողջույն, շնորհակալ եմ։ Տիկինափյան, իրավիճակը մեր երկրում շարունակում է գերլարված մնալ, հա՞։ Ստեղծված ծանր իրավիճակում ինչպես եք տեսնում հնարավոր ելքերը և ուր է մեր երիտասարդությունը ընդհանուր առմամբ, ինչպես գնահատեք իրավիճակը։ Երիտասարդությունը գտնվում է այս տեղ ունեցող բոլոր իրադարձությունների կիզակետում, որովհետև իրականում երիտասարդությունը խնդիր ունի իր ապագան հայրենիքում տեսնելու տեսլականը հստակ պատկերացնելու հարցում։ Կար ժամանակ, երբ կրթությունը առանցքային նշանակություն ուներ երիտասարդների բարեկեցության հարցում, և երիտասարդը գիտեր, եթե ինքը լավ կրթություն է ստանում, համապատասխան կարողություններ և հմտություններ է ձեռք բերում, ապա վստահաբար աշխատաշուկայում մրցունակ կլինի և կկարողանա լավ արձատրվող աշխատանք գտնել իր հայրենիքում։ Սակայն վերջին տարիներին իրականացվող նպատակաուղված քայքայիչ քաղաքականության արդյունքում պատկերը միանգամայն փոխվել է։ Այդ ամենը սկսեց այն ժամանակ, երբ կրթությունը, գիտությունը, մշակույթը, սպորտը միացրին իրար և նախարար կարգեցին մի անհասկանալի տարի, որը իր նույնքան անհասկանալի փոխնախարարների հետ միասին սկսեց ջանք ու եռանչխնայել այս ոլորտները քայքայելու գործում և արամատավորեցին այնպիսի երևույթներ, որոնք կիլոմետրերով հեռու են հայ ինքնությունից։ Այսինքն այսօր առավել քան ակնհայտ է, որ կրթությունը արժե զրկված է, և եթե առաջ կարող ենք ասել, որ լավ կրթությունն է որոշիչը, ինչպիսի տեղ դու կգրավես, ինչպիսի աշխատանք ունենաս, այսօր հասկանում ես, որ լավ կրթություն ստանալն ուղիղ համատական չէ, այլևս լավ ապրելուն։ Հիմնականում ինչքան տգետներ ու կիսագրագետներ կան, պետական պաշտոններ են զբաղեցնում, և այս ամենը արվում է նրա համար, որպեսզի ցույց տան, որ եթե ուզում ես լավ ապրես, լավ աշխատանք ունենաս, կարճ ժամանակում հարստանաս, ապա պետք է չհապաղես, և ընդգրկվելով ԿՊ-ի շարքերը ձեռնամուխ լինես հայրենիքդ քանդելու բարդ, բայց միևնույն ժամանակ եկամտաբեր աշխատանքին, ինչով զբաղված են մեր ԿՊ-ի պաշտոնյաները։ Կինապյան, մենք այս վերջին 5 տարում 5 երևի թե ԿԳՄՍ-ի նախարար ենք ունեցել, որոնք մրցույթի մեջ էին, թե ով ավելի լավ կքանդի կրթական համակարգը, որին նկատի ունեիք դուք։ Բոլորին էլ նկատի ունեի, հենց ակունքները ամեն ինչ սկսվեց Արայիկ Հարությունյանից ու շարունակվեց։ Իրականում հարցը հենց կոնկրետ անհատների մեջ չէ, ընդհանուր ԿՊ-յական վարչակազմը, որտեղ որ կարողանում է, ինչքան որ կարողանում է, քանդում է բոլոր կայուն կայացած ինստիտուտները։ Ասենք մեծ աղմուկ բարձրացավ նրանից, որ ուսումնական նոր տարին, հա, մեկնարկեց առանց դասագրքերի, սա ֆենոմենալ դեպք էր, որովհետև երբեք նման բան չի եղել։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո սա տեխնիկական հարց է, թյուրիմացություն է։ Իրականում այո, այս խնդիրը այս տարի ուսումնական տարին մեկնարկելու պես ծեծեց բոլոր 2-րդ, 5-րդ և 7-րդ դասարանցիների դռները, դասագրքերը, որոնք պետք է պատրաստ լինեին արդեն օգոստոսի վերջ, մինչև 30-ը, որպեսզի սեպտեմբերի 1-ին ուսումնական տարին աշակերտները մեկնարկեին արդեն իրենց դասագրքերով, պարզ դարձավ, որ դասագրքերը չեն տպել, և մեծ հարց է, թե դասագրքերը երբ տպված կլինեն։ Այս խնդիրը իրականում 3 կողմերի վրա շատ բացասական ազդեցություն ունի, թե ուսուցիչների և թե աշակերտների ու ծնողների։ Նախ ուսուցիչը հերիքչի կոպեկներ էր ստանում և զբաղվում էր շատ կարևոր
կարևոր ու անձնուրաց աշխատանքով կրթություն էր տալիս երիտասարդներին, սերունդ էր դաստիարակում, հիմա պարզվում է, որ մի հատ էլ պետք է ամենուր նկարի ուղարկի դասի էջերը, որպեսզի ծնողները կարողանան դաս անել, և միևնույն ժամանակ կոչանի ծնողներին, որ գրքեր ձեռք չբերեն, կսերման ընդհանուր մեծ պատճենահանումներ չանեն, որպեսզի ծնողները ծախսեր չանեն և չբողոքեն. Աշակերտներն էլ կամ պետք է հեռախոսի էկրանից դաս անեն, կամ պետք է իրենց ծնողների հետ միասին պատճենեն այդ ամբողջ նյութերը, այսինքն որը եւս ֆինանսական խնդիրներ է առաջացնում, երբ հարցնում ես թե ինչու՞ն է խնդիրը, ասում են որ ֆինանսական խնդիրներ կան, գրքերը չեն կարողացել տպել, ու այստեղ շատ մեծ հարց է առաջանում, փաստորեն մենք այնքան ֆինանս ունեինք, որ պատերազմի օրերից միջև այսօր Ադրբեջանին աջակցող Ուկրաինա մեր առաջին տիկին այց կատարեր և պլանշետներ ձեռք բերեր, բայց այ մեր դպրոցականների համար դասագրքեր գնելու գումար չունենք, կամ ֆինանսավորում են Snoop Dogg-ի համերգը, բայց պարզվում է, որ իրականում կրթություն ստանալու համար, դասագիրք տպագրելու համար իրենք գումար չունեն, զավեշտը դրանում է կայանում։ Գուցե նաև լավ է, որ այդ դասագրքերը ուշանում են տիկին Ափյան, որովհետև բովանդակության առումով պարզվում է, օրինակ մաթեմատիկայի դասագրքում Ադին, Բուդին և Դուբին ինչ-որ ընտանիքով այսպեսի խնդիր կա, հա, և նախարարն ասում է, հա, նորմալ է, Ադի, Բուդի ընտանիքի մասին է։ Երևի շատ երկար մտածել են, ավելի հայեցի անուն չեն գտել, որոշել են իրենց համապատասխան ինչ-որ անուններ ընտրել, դե ընդհանուր սա պարզ է, ուրեմն միտված, ամբողջովին քայքայում են ամեն ինչ, և բնականաբար առաջին հերթին կրթությունը, որովհետև իրենց պետք չեն կրթված մարդիկ, որովհետև կրթված մարդը կարողանում է դատել, ու հիմնականում ինչի՞ դա տարածվում երիտասարդների վրա, որովհետև մեծահասակներին կարողանում են հմեք հրամցնել և նրանց փոխանցել տեղեկատվություն, ինչը որ իրենց անհրաժեշտ է, բայց այ երիտասարդները ավելի պրպտուն են, կարդում են, ուսումնասիրում են, վերլուծում են, ընդհանուր մամուլը իրար համադրում են և հասկանում են, որ Համեկյան Հայաստանում չենք ապրում և իրականում խնդիրներն օրեցօր ավելանում են ու անդունդացնելու ճանապարհը ավելի է կարճանում։ Դուք շատ լավատես չեք, թե հակառակը TikTok և Instagram-ում են երիտասարդությունը և այսպես ասած թմրանյութերի և այլնի պրոպագանդայով են նաև տարվում։ Իհարկե, նույն համացանցը նայած, թե համացանցից ինչ ես ստանում, ինչ ես քաղում, և ինչպիսի քաղաքականություն է իրականացվում այդ ուղղությամբ, ես վերջին տարիներին նկատում եք, որ այն ամենը, ինչի համար Հայաստանի Հանրապետության քաղաքացին մնում էր իր հայրենիքում, նույնիսկ ֆինանսական խնդիրներ ունենալով, սփյուռքահայը վերադառնում էր իր հայրենիք, այդ ամենը այսօր օրեցօր վերացնում են, օրինակ թմրամոլության դուք նշեցիք, այնպեսի մեծ աճ է նկատվում, եթե նայենք դպրոցների համալսարանների հարակից տարածքներում, ամենուրեք կարող են գտնել, թե ինչպես կարող են ձեռք բերել թմրանյութը, հանցագործությունների քանակն է օրեստոր է ավելանում, ու եթե այդ ուղղությամբ աշխատանք է տարվում, ապա լավ չի տարվում, եթե մենք այս մասշտաբների տարածում ունենք այդ ամենի, կամ միգուցե դա դիտավորյալ չի արվում, միգուցե իրականում խնդիր է դրված այս մարդկանց թմրացնելու, որպեսզի չկարողանան ադեկվատ գնահատել իրավիճակը։ ԿՊԱԿ-ն պատգամավորիչն էլ ասաց, որ միջին վիճակագրական յուրաքանչյուր միջոցառում իրականացվում է նաև այդ թմրանյութերի օգտագործումը, Տիկին Ափյան։ Ցավալի իրականության մեջ ենք ապրում, ասում եմ, այն ամենը, ինչ որ երիտասարդին սպահում էր իր երկրում, չէր թողնում իր երկիրը լքի, որտեղ ասում էր, այս են երկիրն է, որտեղ կարելի է երեխա մեծացնել, այսօր կամաց-կամաց ուզում են հանգեցնել այդ գիտակցմանը, որ սա այլևս այդ երկիրը չէ, և այդ երկրից պետք է բռնել գաղթի ճանապարհ, ու այսօր եթե նկատում եք, արտագաղթի թվերը օրստորը երկրաչափական պրոգրեսիայով ավելանում են, ու այդ արտագաղթողների մեջ ամենամեծ քանակությունը հենց երիտասարդներն են, որովհետև երիտասարդը վաղվա օրվա նկատմամբ իր հավատը կորցրել է, անվտանգային խնդիրներն են, ամենուրեք մեզ ուղեկցում է, որ ահագնացող վտանգ կա նոր ավելի մասշտաբային պատերազմի, իրականում պատերազմը չէր էլ ավարտվել, և մենք ամենօր սահմանին զոհեր ունենք, ամենօր մի նոր ընտանիքի լույս է խավարում, ամենօր գույժի մեջ ես ապրում, և այդ ընդհանուր հոգեբանական մթնոլորտում փրկվելու ճանապարհը տեսնում ես արտագաղթելու մեջ, ու ես շատ հաճախ եմ այդ համատությունը ասում, կարծես թե 15 թվի գաղթի ճանապարհ ուղղակի փոխվել է ինքնաթիռով Ամերիկա գնալու ճանապարհով, որովհետև եթե մենք տեսնենք ինչ է կատարվում դեսպանատների մոտ, մասնավորապես Ամերիկայի դեսպանատան դիմացի հերթերը և գրին քարտի համար աճող քանակները, հասկանում ես, որ ուղղակի հայությունը արտագաղթում
Martume, Yev Naev, Aisishanuțan, Yev Mertșna Mineri, Hamarmek, Plan Neira, Canațfum, Hayastan, Naranț Hayeri. Cine a pe Andreanzu ca artestmen, vor și era cam bume ca acum. Păi tu, Hamarenet, Tanere, Carțfum, este merca ca ținere, asta e cean de spanată în Redimacen. Միգուցե իրենց երկրներից քաղաքացիներ ունեն, որոնցով պետք է այստեղ մալեցնեն եւ նպաստեն նրան, որ մեր քաղաքացին մնա կամ սպասարկողի կարգավիճակում թուրքերին կամ արտագաղթի։ Բուհական կրթական համակարգում էլ բավական տարօրինակ իրադարձություններ են տեղի ունենում։ Հենց այսօր կառավարության նիստում հայտնի դարձավ, որ բժշկական համալսարանի շենքերն են որոշել վաճառքի հանել։ Ինչ կասեք այս մասին։ Իրականում կոնկրետ միայն այսօրվա դեպքը չէ, արդեն ինչքան ժամանակ է խոսվում է բուհերը աշտարակ տեղափոխելու մասին, եւ այս process-ը, եթե ուզենանք մի քանի բառով բնութագրենք, պիտի ասենք, որ սա ուղղակի արվում է պետական բուհերի կազմակերպման համար։ Խոսում են, որ այ ինչ լավ է ուսանողական քաղաք կստեղծվի առանց դիտարկելու, թե ոնց է դա արվելու, բայց եթե նույնիսկ նայենք այն հանգամանքին, որ պետական բուհերի մասին են խոսում, այսինքն ոչ պետական բուհերին ոչ մեկ չի անդրադառնում, ոչ պետական բուհերը մնալու են ըստ երևույթին քաղաքում, եւ մենք գիտենք, որ կան ոչ պետական բուհեր, ֆրանսական համասարանը, ամերիկյան համասարանը, սլավոնական համասարանը, որոնք շատ հաճախ ավելի որակյալ գիտելիք են տալիս, քան որոշ պետական բուհեր, ու եթե ծնողը պետք է իր երեխային ամեն օր Երևանից ուղարկի աշտարակ անհասկանալի պայմաններով այնտեղ ապրելու կամ թեկուս հասկանալի պայմաններում, ինքը կնախընտրի հաստատ ոչ թե ուղարկի սովորելու երեխան գնա մանկավարժական համալսարան կամ պետական համալսարան, ինքը կնախընտրի իր երեխային ուղղորդել սլավոնական համալսարան, ֆրանսական համալսարան, այսինքն ինչ տեղի կունենա, առանց այն էլ մենք դիմորդների թվի կտրուկ կրճատում ունենք, պետական բուհերում այլևս ոչ ոք չի ցանկանալու սովորել։ Մի քիչ էլ ոչ պետական բուհերը վարձը կարող են նվազեցնել եւ ամբողջ ուսանողությանը արդեն ներգրավեն դեպի իրենց դաշտ, այսինքն պետական բուհերը կոնկրետ նպատակաուղված քանդում են։ Եվ բացի դա, օրինակ Երևան քաղաքում ապրում աշխատում են շատ պրակտիկ մասնագետներ, որոնք կարողանում են իրենց աշխատանքին զուգահեռ գնալ դասավանդել եւ իրենց պրակտիկ փորձը փոխանցել ուսանողներին, եւ սովորաբար ուսանողները իրենցից բազմաթիվ տեղեկատվություն, կարողություն ու հմտություն են ստանում։ Վստահաբար այս մարդիկ չեն գնալու հասնեն աշտարակ, որպեսզի իրենց փորձով կիսվեն, այսինքն կամաց-կամաց այդ խնդիրներն է առաջանում, պլյուս միավորման մասին, երբ որ խոսում ես, պարզ է, չէ, որ միավորելիս գործազրկության թիվը կոնկրետ ավելանալու է, բազմաթիվ մասնագետների դուրս են թողնելու, ինչպես որ անում են, նայելու են, ովքեր ԿՊ-ից են մնալու են աշխատելու, անկախ իրենց գիտելիքի մակարդակից եւ այլն, շատերին կրճատելու են, ամբյոններ են միացնելու իրար եւ հախից գալու են կրթական համակարգի եւ պետական բուհերի։ Դավ նպատակը որն է այս ամեն ինչի։ Ուղղակի շենքեր ազատել եւ դրանք վաճառքի հանելու, այսպես ասած, բյուջեի կրպանը լցնել այդ գումարներով, թե որն է, ինչ խնդիր է լուծում սանով պետությունը։ Դա ձեր ասածը նույնպես կարող է դիտարկվել իհարկե, բայց կա ավելի խորը առանցքային խնդիր, քանդել այն ամենը, ինչ որ կայացած է, ցանկացած կայացած ինստիտուտ քանդելը մոտեցնում է իրենց կարևոր նպատակին, այն է Հայաստանին ու հային վնասել հնարավորինս շատ, որպեսզի ոչ Հայաստանը գոյություն ունենա, ոչ հայը գոյություն ունենա, եթե գոյություն ունենա էլ, ապա Հայաստանից դուրս։ Հետարքի, այսպես ասած, ռազմավարություն են մշակել ռեկտորները Տիկին Ափյան։ Հիմա անդիմադիր հայացքներ ունեցող դասախոսներին, անկախ նրանից, որ մարդը դասախոսության ընթացքում հաստատ չէր զբաղվում ինչ-որ քաղաքական վերլուծություններով, տոտալ կամ դասերն են կրճատում, կամ աշխատանքից են ազատում, նախկինում, որ այդքան բողոքում են, երբեք նման բան չի եղել, ու այսօրվա նախկինում անդիմադիր հայացքներ ունեցող ռեկտորները այն ժամանակ էլ բարձր, լավ պաշտոններին, լավ աշխատանքին, ոչ մեկ իրենց չէր նեղացնում, իրենք շարունակում էին դասախոսել եւ նաեւ զբաղվել քաղաքականությամբ։ Որևէ բացատրություն ունի այս ամենը։ Մենք 18 թվականից հետո իրենք ամենաբարձրը հնչեցնում էին իրենց կոչերը, որ քաղաքականությունը դուրս են վերելու բուհերին, բուհերից այլևս քաղաքականացված չեն լինելու բուհերը եւ այլն եւ այլն, իսկ այսօր հասկանում ենք, որ իրենք նպատակաուղված քայլեր են ձեռնարկում, որպեսզի բուհերը հնարավորինս քաղաքականացնեն, ու ասեմ, որ իրենց հաջողվում է դա անել։ Այսօր վստահաբար կարող ենք ասել, որ բուհերը քաղաքականացված են, անում են բուհերը
այն ինչ ուզում են, աշխատանքից հանում են ում որ ուզում են, անկախ տվյալ մարդը ինչ որակի մասնագետ է, եթե դու իր հայացքներին համապատասխան չես, քեզ կարող են աշխատանքից հանել, դու կարող ես գնալ դեկրետ ունենալ երեխա, վերադառնաս աշխատանքից եւ պարզես, որ քո հաստիք այլևս կրճատված է եւ դու չնայած տարիներ դասավանդել ես տվյալ հաստատությունում, դու իրավունք ունես այլևս այդտեղ դասավանդելու, որովհետեւ դու չես ցանկացել հարմարվել, չես ցանկացել սողալ եւ չես ցանկացել քո դաշտը փոխել եւ համալրել ԿՊ-ի շարքերը։ Սա իրականություն է եւ մեկը ես 3 տարի է դատերի մեջ եմ այս նույն հարցով, էլի։ Բայց վստահ եմ, որ արդարությունը վերականգնելու, ամեն դեպքում սա կոնկրետ մասնավոր հարց չի միայն, շատերն են այս ամենի չիտակով անցնելու, ու քանի գնում է այդ մարդկանց ու աշխատանքից հեռացնում են, մարդիկ կար, որոնք համակերպված սպասում էին, մտածելով, որ դեռ իրեն չի հասել, դեռ ինքը մի քանի տարի կհասցնի աշխատել, բայց այսօր տեսնում են, որ դա բոլորի դռանը հասնելու է, որովհետև կամ պետք է իրենց շարքերը անցնես, հարմարվես ու սկսես իրենց հետ աշխատել, կամ եթե դու գիտես քո հայրենիքի արժեքը, բուհից դուրս, դպրոցից դուրս, քո տեսակետը արտահայտում ես, պայքարում ես հանուն հայրենիքիդ գոյության, հապա դու պերսոնա նոն գրադա ես, դու այդ համասանում տեղ չունես, այդ հաստատությունում տեղ չունես եւ պետք է չաշխատես։ Այս ամենը հաշվի առնելով, որը պետք է լինի անմոտ մոտիվացիան, որ նույն երիտասարդը, հա, շարունակի մնա պայքարի եւ հավատա, որ թունելի վերջում ի վերջո լույսը լինելու նախքան։ Իրականում կրթությունը այսօր առավել քան երբևէ վերարժևորման խնդիր ունի եւ դրա ջահագիրը առաջին հերթին պիտի լինի երիտասարդը։ Մեր թոշակառու մեծերը, թոշակառուները հիմնականում այս պրոցեսներին այդքան էլ մասնակցություն չեն ունենալու, որովհետև իրենք ասում են իրենց կյանքը ապրել են, ուզում են վերջին տարիները մնալ իրենց հայրենիքում խաղաղ ապրել, իսկ այ երիտասարդները շատ լուրջ անելիք ունեն, որովհետև ապագան իրենցն է, իրենք պետք է հասկանան, որ եթե այսօր չսկսեն պայքարել արդեն, ապա ապրել սեփական հայրենիքում դա մի անհնարին հեռանկար է լինելու նրանց համար։ Եվ իրականում երիտասարդությունը պետք է հասկանա, որ իշխանափոխության կրողը հենց ինքն է եւ ամենաառաջին շահառուն է, որովհետեւ կանխորոշվում է իր ապագան, ու շատ հաճախ թեզեր էին հնչեցնում մեր իշխանավորները ապագա կա եւ այլն, հիմա հարց է առաջանում, բա որ ապագա կա, բա ինչի ձեզանից շատերը փոխում են իրենց քաղաքացիությունը եւ ոչ միայն, այսինքն եթե քաղաքացիության փոխելու խնդիր ունեք արդեն, նշանակում է, որ ապագա չկա այս երկրում։ Մեր երիտասարդությունը այսօր պետք է համախմբվի, միավորվի ու հասկանա, որ իշխանափոխությունը առաջին հերթին անհրաժեշտ է իրենց, որովհետև իրենք դեռ երկար տարիների կյանք ունեն ապրելու, արարելու սեփական երկրում, ու դա անելու ոչ թե սողալով, ոչ թե հարմարվելով, ոչ թե թուրքին ծառայելով, այլ իր ստացած գիտելիքի, իր ստացած կարողության, հմտության, հայ ինքնության պահպանմամբ աշխատելու եւ ապրելու։ Իդեպ այս իշխանությունը, երբ գալիս էր, խոսում էր հավասարությունից, ներառականությունից եւ այլն եւ այլն, այսօր հաշմանդամություն ունեցող ուսանողների համար արդյոք կան այդ բոլոր հավասար պայմանները։ Նայեք, պատերազմի արհավիրքից հետո մենք ունեցանք հաշմանդամ երիտասարդների թվի կտրուկ աճ, ու ասել, որ նրանք որևէ հոգացություն են ստանում պետության կողմից, սխալ կլինի, եթե ստանում են ինչ-որ մասնավոր դեպքերի պարագայում, դրանք շատ աննշան են եւ ոչ շոշափելի։ Ընդհանուր առմամբ հաշմանդամ երիտասարդները այսօր աջակցության կարիք ունեն ու մեծարման կարիք ունեն, կարևորման կարիք ունեն։ Ես բազմաթիվ հաշմանդամ երիտասարդների եմ ճանաչում, ովքեր անցել են պատերազմի արհավիրքի միջով, եւ թվում է, թե պետք է գոնե հանապազորյա հացը վաստակելու խնդիր ունենան, ոչ իրենք, ոչ իրենց ընտանիքները, բայց դու տեսնում ես, որ միանշան ստուգում իրականացնելու համար անգամ նրա ծնողները պետք է օրուգիշեր աշխատեն, որպեսզի կարողանան ապահովեն բազմաթիվ ստուգումների իրականացումը, եւ իրականում այս մարդիկ այնքան մեծ աջակցություն եւ ուշադրություն չեն ստանում, ինչքան ինչին որ նրանք արժանի են, ու իրականում սա էլ ինքնանպատակ չի արվում, պատճառը այն է, որ Աստված մի արասցե, եթե հանկարծ մի օր պատերազմը կանգնի մեր դռանը,
բազմաթիվ երիտասարդներ այլևս չեն գնալու պայքարելու հանուն իրենց հայրենիքի, որովհետև իրենք տեսնում են իրենց կողքը կանգնած հարյուրավորների, ովքեր պատերազմի օրերին դժողքի միջով են անցել, հաղթահարել են պատերազմը, ողջ են մնացել, բայց այսօր իրենց բոլորը արհամարում են, այսօր իրենց ըստ արժանվույն չեն գնահատում, այսօր իրենց ընտանիքները անհրաժեշտ հոգացություն չեն ստանում, և այդ ուղղությամբ պետությունը հստակ և հաստատուն քայլեր չի իրականացնում։ Այսինքն այստեղ էլ փորձում են կարծրատիպեր կոտրել, որ մեզ համար առաջ հերոսը մի ուրիշ արժեք է, չնայած Փառք Աստծո շատերի համար այդպես էլ շարունակում է մնալ, բայց իրականում հաշմանդամություն ստացած երիտասարդությունը այսօր անհրաժեշտ ուշադրություն, անհրաժեշտ վերաբերմունք և գնահատանք չի ստանում։ Բայց ամեն դեպքում իշխանությանը մի բան հաջողվել է մեծամասամբ լրացնել այդ տարբեր զանգվածներին, ովքեր իրոք խնդիրներ ունեն եւ այլն եւ այլն։ Սա հիասթափությունն է պայքարից, ինչով կբացատրեք եւ ի վերջո ինչեւ ինչքան կարելի է լռել։ Իրականում սիստեմատիկ փորձում են ամեն կերպ մարդկանց մոտ մարելցնել այն հույսը, որ իրենք ի վիճակի են ինչ-որ մի բան փոխելու, որ դուք ասում եք լուր են, իրականում լուր չեն, բողոքում են ամենուրեք և ամենտեղ, որովհետև այս իշխանությունների քայքայիչ գործունեությունը հասել է անխտիր բոլորին և բոլոր ոլորտներին, և ոչ մեկ այդ ամենից ձեռց չի մնացել, ամեն մեկը տարբեր չափերով, տարբեր տեղերում բողոքում են, ինչքան լրատվամիջոցներին հետևում ես, ամենտեղ դժգոհություններ են, խնդիրներ են, դեռ այն չափով չի արվում, որ հնարավոր լինի վերջ տալ իշխող իշխանությունների գործունեությանը, բայց ես վստահ եմ, որ իրականում ես անտարբերության հաղթահարումը շատ արագ տեղի է ունենալու և մարդիկ գիտակցելու են, որ անհնար է ուղղակի, որովհետև ամեն պայման իշխանությունը ստեղծել է, որպեսզի բոլոր ոլորտները անմասն չմնան այս ամեն ինչի։ Տեսեք, երբ ասում եք, որ քիչ է մնացել, արդեն ժամանակն է եւ այլն եւ այլն, միանգամից հարցեր առաջանում, հա, ինչպես, ինչով, ումով պետք է կարողանանք դուրս գալ այս իրավիճակից, որովհետեւ մի քանի փորձերը, որոնք չհաջողվեցին, մարդկանց թվում է, որ վերջ, ելք չկա։ Ելք միշտ կա, ելք միշտ կգտնվի, ու այդ ամենում շատ կարևոր առաքելություն ունեն, ինչպես ես ձեզ խոսքում նշեցի, երիտասարդությունը, որովհետև շատ կարևոր շարժիչ ուժ է, երիտասարդությունը առաջինը պիտի հաղթահարի անտարբերության մթնոլորտը, ոտքի կանգնի, պայքարի այն հայրենիքի համար, որտեղ ինքը պատրաստվում է ապրել, ու վստահ եղեք, որ այդ պայքարը լինելու է ու այդ պայքարը հաջողելու ենք։ Տիկինապյան, մենք ընտրությունների նախաշեմին խոսում ենք կրթության իրավիճակի մասին, սա ուղիղ կապակցված է, որովհետև նաև կրթական մակարդակը մեծ նշանակություն ունի, հա, թե ինչպիսի ընտրության արդյունքներ կլինեն, ինչ կասեք, հա, այս մասին, և արդյոք այդ գիտակցումը, կրթական մակարդակը կարող է մեծ ինչ-որ նշանակություն, փոփոխություն ունենալ նաև այն արդյունքների վրա, ինչը յուրաքանչյուր ընտրության, հա, չեմ ասում միայն այդ։ Միանշանակ կրթված հասարակությունը վտանգ է ներշնչում այնպիսի իշխանության համար, որը լրիվ այլ նպատակներ է հետապնդում, քան տվյալ պետության առաջընթացնու զարգացումը, և ինչքան հասարակությունը կրթված չլինի, ինչքան կարողանան այդ կրթական ցենզը իջեցնեն, այնքան իրենք շահավետ դիրքերում կլինեն, դուք երևի հաճախ ինքներդ էլ հետևում եք, որ փողոցում մեկ-մեկ հարցազրույցներ են անում, ինչ-որ մարդկանց մոտենում են, հարցնում են, այնպիսի հարցեր են տալիս ու ավելի զավեշտալի պատասխաններ են հնչում, թե Արցախը երբեր Հայաստանինը ոչ, նորմալ է, որ Ադրբեջանի կազմում է եւ այլն, եւ դու իրականում երբ որ երկրորդ հայացքով նայում ես այդ մարդկանց, ում այդ հարցերը տվել են, մի քիչ սկսում ես այդ մարդկանց ով լինելով հետաքրքրվել, հասկանում ես, որ հիմնականում կրթություն չստացած, կրթության հետ կապ չունեցող մարդիկ են, որ կարող են այդպիսի հակահայկական թեզեր հնչեցնել, այսինքն կրթությունը շատ կարևոր է ունենալու համար ադեկվատ զարգացած հայրենիքի արժեքը գիտակցող ու ըմբռնող հասարակություն ունենալու համար, և եթե ուզում ես այդ հասարակությանը, տվյալ հասարակությանը ոչնչացնես, բնականաբար ամենակարևոր տեղը, որտեղից պետք է սկսես, դա հենց կրթությունն է, ինչը որ իրենք անում են։ Շնորհակալ եմ այդ հարցի համար։ Ես եմ շնորհակալ։